Երկչոյի Սիրուշոն Instagram-ի ռեջիստրոյի բաժնում լուսանկարեր հրապարակել առաջին և երրորդ հղիության ընթացքից։ Դրանցից ակնհայտ է դառնում, որ երկչոյին փորձել է ցույց տալ նաև թե ինչ ոճային փոփոխությունների է ենթարկվել տարիների ընթացքում։ Հիշեցնենք, որ վերջերս երկչոյին տեսանյութեր հրապարակել հայտնելով, որ սպասում է իր երրորդ երեխային։ Այնուհետև հաջորդ տեսանյութում բացահայտեց իր փոքրիկի սեռը, Սիրուշոն և Լևոնը դուստր են ունենալու։ Նշենք, որ Սիրուշոն այն հայտնիներից է, ով չի սիրում խոսել իր անձնական կյանքից, երբեք ցույց չի տալիս որդիների դեմքը։ Հաճախ տեսանյութեր է հրապարակում որդիների մասնակցությամբ, բայց կիսով չափ է ցույց տալիս որդիների դեմքը։